5 տարի պայքարելուց հետո անցա դիալիզի։ Գազելներով 2-3 տրանսպորտ փոխելով գալիս եմ, ասում լավ եմ, բայց շատ վատ վիճակով հասնում եմ տուն։ Տղաներից հետ եմ անում, ինձ թիկունք են։ Ոտքի մեջ ասեղ են հայտնաբերել, ֆոսֆորի մեջ մտած։ Ճանաչի ես։ Իմնադիմ հարսը մեղքա։ Փող եմ ստացել, օգնել եմ աղբորոս ճորերն ենք առը։ Հիմի աշխատում եմ, որ իմ ու մեծ աղբորոս համար ու կողից էլ ծնողներիս եմ օգնում։ Խիղճն էլ չի տանում, որ աշխատում եմ, բայց ճար չի։ Կիսաբաց լուսամուտներ, այսօր ժամը 11-ին, Pan Armenian TV-ի եթերում։